Ես նույնց անցից եմ, Միրա Անտոնյան, ես ներկայացնում եմ Հայօգնության ֆոնդի երեխաների կենտրոնը, նաև մարդիկ ինձ գիտեն, որ նաև նախագահում եմ Հայաստանում սոցիալական աշխատողների ասոցիացիա։ Չափազանց ցավալի է տեսնել մեր մասնագիտությունը, կարիքը եւ բարիքը իրար միացնելու մասին է։ Կարիքն այնտեղ է, ընդհանրապես մի քանի կիլոմետր այն կողմ, բարիքն այս կողմն է, և թվում է պիտի ոչինչ չխանգարի, որ այդ բարիքը հասնի կարիք ունեցողին, բայց մեծ հաշիմների մեջ և մեծ խաղերի մեջ, մեծ խաղերի խորձանուտում այդ նույն 30,000 երեխան այսօր ամեն ինչի կարոտ է։ Մինչդեռ աշխարհը լիքն է բարիքով, և հանգիստ կարելի է այդ բարիքը հասցնել երեխաներին։ Մենք անդամակցում ենք որպես երեխաների պաշտպանության ցանց, մենք անդամակցում ենք Eurochild միջազգային կազմակերպությանը։ Eurochild-ը ունի 137-ից ավել անդամ երկրներ, որտեղ երեխաների պաշտպանության մասնագետները միավորվել են, որ բարելավեն ընդհանրապես աշխարհում երեխաների պաշտպանության հարցերը։ Չափազանց մտահոգված ենք և ուզում ենք մեր միջազգային կառույցներին տեղեկացնել, իրազեկ պահել և խնդրել նրանց, որ կոտրեն բոլոր ենդրները, որոնք հնարավոր է հասնել, տեղ հասցնել այս մեսեջները այն մասին, որ չի կարող օրը ցերեկով աշխարհի աչքի առջև 30,000 երեխա սովի մատնվել, եւ աշխարհը լիքն է ուտելիքով։ Սա մեկ, երկրորդը, Արցախի երեխաները նույն երեխաներն են, ինչպես աշխարհի ցանկացած երեխա, եւ ունեն նույն իրավունքները, ունեն նույն հնարավորությունները, պետք է մեծերը տան այդ հնարավորությունները երեխաներին։ Որպես սոցիալական աշխատողների ասոցիացիա պիտի նշեմ հետեւյալը։ Մենք անդամակցում ենք միջազգային սոցիալական աշխատողների ֆեդերացիային, սա միջազգային կազմակերպություն է, աշխարհի ավելի քան 160 երկիր անդամակցում են, կամ նույն երկրից մի քանի կազմակերպություններ անդամակցում են այդ հսկայական կազմակերպությանը։ Ես ուզում եմ այսօր այն երկտողը, այն ուղերձը, որը մենք միասին ձևավորել ենք որպես երեխաների պաշտպանության ցանց, այդ ուղերձը ուղարկել նաև իմ կոլեգաներին աշխարհի բոլոր անկյուններում, նրանք բոլոր տեղերում են, նրանք ունեն հնարավորություն, նրանցից շատերը շատ հեղինակավոր անձիկ են իրենց երկրի պարլամենտներում, իրենց երկրի խորհրդականներն են, պարլամենտականների խորհրդականներն են, օգնականներն են, և աշխարհին ընդհանրապես իրազեկում են սոցիալական պրոբլեմների մասին։ Ես սոս եմ հնչեցնում իմ կոլեգաներին, եկեք իմի բերենք մեր ջանքերը, չի կարող անտրամաբանական այս անմարդկային վիճակը տեղ ունենալ աշխարհի որևէ անկյունում, առավել ևս այն փոքրիկ գողտրիկ անկյունում, որի անունը Արցախ է, եւ որտեղ մարդիկ ուղղակի ասել են, ժողովուրդ, ես հայ եմ եւ ուզում եմ ապրել ինքս ինձ, մենակ պատժել մարդկանց այն բանի համար, կամ այն երեխաներին պատժել, որ իրանք հայ են, այ պիտի սոված մնան, սա անընդունելի է։ Ես նաեւ դիմում եմ Ադրբեջանի իմ կոլեգաներին, նրանք սոցիալական աշխատողներ են։ Ադրբեջանի սոցիալական աշխատողների ասոցիացիա ունի շատ մեծ պատասխանատվություն այսօր իր կառավարությանը հուշելու։ Հարգելիներս, մենք խոսում ենք մարդկանց մասին, մենք խոսում ենք երեխաների մասին, և ես դեռ հույսս չեմ կորցրել, որ Սումգայիթում այն մեխսագործությունները կատարելուն զուգահեռ, երբ որ կար ադրբեջանցի ընտանիք, որը պատասխանեց հայ ընտանիքին, հայ մարդուն, որ չմորթեն, այդ տեսակը ադրբեջանցու հուսամ չի մեռել դեռ, դեռ գոյություն ունի այդ տեսակը, որի մեջ մարդկությունը միջևեր չի մարել։ Ես հույսամ, որ Բաքվի կոտորածների ժամանակ հայրին փրկած ադրբեջանցիները և նաև սահմանի գլուխ այդ մարդկանց ինչ կբերած տեղ հաստրած մարդիկ, այդ տեսակը դեռ գոյություն ունի, ես շատ հույս ունեմ։ Եվ ուզում եմ դիմել որպես մասնագետը մասնագետի, հարգելի մարդկանց օգնող ադրբեջանցի մասնագետներ, հոգեբաններ, սոցիալական աշխատողներ, բժիշկներ, դուք ո՞նց եք կարողանում քնել, մի հարց ունեմ ուղղակի ձեզ, դուք կարողանում եք քնել, և եթե ձեզ հաջողվում է քնել, ուրեմն իմացեք, որ որպես մասնագետ դուք արդեն չկաք, որտեղ մասնագետը չէր կարող քնել այս օրերին, տեսնելով աչքի առաջ այսքան երեխաներ կարոտ ամեն ինչի։ Ես շատ հույս ունեմ, որ առողջ տրամաբանությունը ի վերջո կհաղթի։ Դուք այստեղից կոչեր հնչեցրեցիք, իսկ արդյոք մինչև այստեղ դիմումներով ձեր միջազգային կառույցներին, Eurochild-ին եւ այլն, բազմաթիվ մենք սկսած շրջապակման առաջին օրերից
Շրջափակման առաջին իսկ օրերից մենք ուղերձները հնչեցրել ենք տարբեր ատյաններում, տարբեր միջազգային կոնֆերանսներում, տարբեր հանդիպումների մեր Շվեյցարիայի կենտրոնին, մենք դիմումը ուղարկել ենք Եվրոպարլամենտին, մենք ուղարկել ենք մեր բոլոր անդամ կազմակերպություններին, որ Ադրբեջանում գտնվող իրենց դեսպանատներին նամակներ ուղարկեն, եւ ես շնորհակալ եմ բոլոր այն երկրներին, ովքեր արձագանքել են, նրանք բավականին շատ են։ Ցավոք սրտի կարծում եմ, ջանքերը դեռ միջազգային ճնշումը փոքր է։ Մեր այստեղ գալու այսքան մարդ, այսքան կազմակերպություն, բոլորը շատ մտահոգ մարդիկ, իրենց գործին դվրյալ մարդիկ, այսօր այսքան ճանապարհը կտրել են մենակ նրա համար, որ կարողանան այս ուղերձները տեղ հասցնեն։ Կարծում եմ, ջանք որքան թափել ենք, մի քանի անգամ պիտի կրկնապատկենք, քանի աշխարհը ականջը չի բացել, քանի ականջները փակ են, մի կամ մինչև վերջ բացված չեն, դեռ պետք է շարունակել միասին պայքարել։